Baryumuş Gişer. Argeli KKS'ler. Yaşat Kahçamanak. Normal modisi. KKS'lerim Yanan. Jetzt schon in Paulina Kleiber. Paulina war gerade zum Boss. Herkes, nereden gidip oluyoruz? Karcaman'a karar. Anons aracı. Şat Paulina ge. Bak. Ayş. Live'in tasbun. Ayş, bu yeteri tasbun. Dur tasbun daha muzrek. Ve karabır bağlı masin ekler. Belki ayşos. Şat. Dovandata yine olur. Շատ բովանդակային օր է։ Եվ հատկապես ոստիկանության արդեն անհամաչափ ուժել այդ արտահայտությունը, կարծում եմ բավարար չէ։ Խայտառակ վայրագությունների տեսանկյունից եւ փոխանակ ուղիղ եթերով հանցագործություններ կատարող ոստիկանների նկատմամբ քրեական հետապնդումներ սկսվեն, դրանց անմիջապես ծառայությունից հեռացնեն, ինչը քիչ թե շատ նորմալ երկրներում ուղղակի ռոպեների հարց կլիներ, այլ չեմ ասում ձերբակալել, միանգամից քրեական գործեր հարուցվեցին ցուցարարների նկատմամբ խուլիգանության, ուրեմն հոդվածով առանձին դրվագներում նաև ոստիկանության նկատմամբ բռնության դրվագներով եւ իմ հաշվարկով առնվազն 6 քաղաքացի ձերբակալվեց այսօրվա դիմության ակցիաների ընթացքում տեղի ունեցած ենթադրյալ միջադեպերի համար։ Իմ բազմաթիվ հաստաբան գործընկերները ու նաև ես ավելի փոքր մասով այսօր ոստիկանության բաժիններում էինք, 100-ից ավել բերման ենթարկված կար էլի իմ հաշվարկներով տարբեր բաժիններում, եւ ոչ թե վարչական իրավախախտման, այլ քրեական օրենսգրքի շրջանակներում, քրեական դատավարության շրջանակներում։ Այդ ամենը շատ կարևոր է, անչափ կարևոր է, բայց օրվա վերջին մի դրվագ տեղի ունեցավ, որին ես ուզում եմ, մի տարօրինակ դրվագ տեղի ունեցավ եւ դրան ուզում եմ ես անպայման անդրադառնալ։ Երբ որ արդեն վերջացնում էին քննչական կոմիտեի քննիչները իրենց գործը Երևանի կենտրոնականի ոստիկանության բաժնում, մեկ էլ մի քաղաքացու բերեցին արդեն վարչականով, լավ, չասեմ վարչականով, բերեցին Ֆրանսիայի հրապարակի մերձակայքից, հարցրեցինք, թե ինչի համար եք այս մարդուն բերել, ինքնությունը ճշտելու համար, անձը պարզելու համար։ Սա իհարկե ոստիկանությունը օգտագործում է այս գործիքը եւ անիմաստ է ոստիկանների հետ խոսել այս գործիքի իրավաչափության մասին, ես կարճ փորձ արեցի խոսել, ոչ թե դրա համար, որ ոստիկանները այսպես, տվյալ դեպքում ես խոսում եմ բաժնի ոստիկանների մասին, որոնք որ պետք է կտրուկ տարբերել կարմիր բերետավորներից եւ մյուս ոստիկաններից, որոնք որ վայրագություններ են անում, խոսքը վերաբերում է հենց բաժինների ոստիկաններին, ասում էի, բայց ասենք ինչ հեշարակում ինքնությունը պարզելու համար։ Եվ իրականում օրենքի որոշ դրույթների որոշ մեկնաբանություն կարող է նրա մասին խոսել, որ ոնց իրավունք չունեք ինքնությունը պարզելու համար բերել եք պարզել։ Չուներ ժամը հաստատել պաստաթուղթ։ Հիմա սրա մասին ենք ուզում խոսել։ Զեկուցակիրը, տեսանք ինչ է գրած։ Քաղաքացին դրսևորել է տարօրինակ վարքագիծ, զեկուցակիրն է ոստիկանի, և որոշում է կայացվել նրա բերման ենթարկել անձը ճշտելու համար, որտեղ անձը հաստատող պաստաթուղթ չուներ։ Այ քեզ բան։
այքես բարօրինակ մարդկանց։ Այսինքն ստացվում է, որ ցանկացած քաղաքացի, եթե ինչ-որ մի մարդկանց դրսևորի, որ ըստ ոստիկանի տարօրինակ է, նրանք անձը պարզելու համար, հա, ու մոտնել չկա, ասենք օրինակ անձնագիր, դե մարդիկ կան անձնագրերը գրպանը ոչ միշտ են մանգալիս, կարող են անձը պարզելու համար տանեն ազատությունից զրկեն մի ժամ, մեկ ու կես ժամ, պահեն, ճիշտ է, ամեն ինչ բարեկիրթ էր, որևէ մարքագծի հետ կապված խնդիր այդ քաղաքացու մասով չկար, բայց ժողովուրդը ինչքանով է իրավաչափ, ոստիկաններին ասում եմ, տղեք, հիմա ասենք թե այս պահին դուք ոստիկան եք, հիմա վաղը կարող է ոստիկան չլինեք, չէ, կամ լավ ձեր հարազատների մասին ախոսքը, ինչ հանշանակում, անձը պարզելու համար զեկուցակցում եք, գրում եք տարօրինակ մարքագծ է դրսևորել, օրինակ, օրինակ, որ դեպքում դա կարող է լինել իրավաչափ, օրինակ, ինչ որ մի հանցագործություն տեղի ունեցած լինի, ասենք չգիտեմ, գողություն, եւ ոստիկանների մոտ լինի ենթադրյալ գողություն կատարածի նկարագիրը, ասենք ես ինչ ակուստով եմ, կապույտ պիջակ, չգիտեմ, ինչ-որ վերնաշապիկ սպիտակ, բոյով եւ այլն, եւ այլն, ինչ-որ նկարագիր լինի, այդ նկարագրին համապատասխան ինչ-որ մարդ նրանք տեսնեն համապատասխան դեպքի վայրի մերձակայքում, ինքնությունը պարզ չլինի նրանց, բերման ենթարկել ինքնությունը պարզելու համար, բայց եթե դա ընդհանրապես տարօրինակ վարքագծի մասին է խոսքը, այն որում զեկուցանգրում ընդհանրապես նշված չէ, թե ի՞նչ տարօրինակ վարքագծի մասին է խոսքը, այդ օրինաչափի եւ տարօրինակի չափանիշը ո՞րն է, դա ի՞նչն է, դրա իրավաչափը ո՞րն է, քաղաքացիները կարող են ազատությունից զրկվել բացառապես սահմանադրությամբ նշված հիմքերով, սպառիչ թվարկված հանցագործության մեջ կասկած, օրինական պահանջ չկատարելը, չարաշահվում է իհարկե առաջիններ, երկրորդներ, բայց ինչ որ մի հիմք պետք է լինի, տարօրինակ վարքագիծը չի կարող հանդիսանալ անձին ազատությունից զրկելու հիմք, նման բան գրված չի, շատ խնդալու է իրականում, կարող է հաճախալ լինում, ես չգիտեմ, չեմ հանդիպել, բայց այդ զեկուցագիրը, եւ ես քաղաքացուն խնդրեցի, ասացի, ինչ լավություն ձեզ անեմ, ինչ անեմ, որ այս գործը ինձ վստահեք, որ կամաց-կամաց կսենք բողոքարկել, հասնենք, չգիտեմ, սահմանադրական դատարան, չնայած սահմանադրական դատարանը իմ համար արդեն հեղինակությունը կորցրած կառույց է, եվրոպական դատարան, որտեղ ամեն օր չի պատահում այսպիսի բան, տարօրինակ վարքագիծ է դրսևորել, բերում ենք, եւ ես այս լայվը հենց այդ նպատակով մտա, որպեսզի քաղաքացիներին ներկայացնեմ այս իմ կարծիքով կարևոր նշանակություն ունեցող խնդիրը, չպետք է ոստիկանությունը նման իրավունք ունենա, ու խնդիրն այն է, որ ոստիկանները ունի զարմացան, եւ ես հասկանում եմ նրանց, որ ինչպես թե այդ տենց իրավունք ունեն, անձը պարզելու համար բա մարդուն չեն կարող բերել, ոչ տղեք, անձը պարզելու համար կարող եք մարդուն բերել միայն այն դեպքում, եթե դրա հիմքում դրված է ինչ որ իրավախախտման կասկած, միայն անձը պարզելու համար չեք կարող անձին բերել, ինձ մի դեպք է հայտնի, իմ ընկերներից մեկն էր պատմում, որ մարդուն մոտեցել են, որը պարզ է թե ինչի, ինչ որ քաղաքական ակցիային մասնակիցների շրջանակ են երևի հանձնարարել ոստիկանությանը պարզել, ասել են, մենք խնդրում ենք ձեր ID-ն ներկայացնել, մարդը ասել է, ինչի համար, դե եթե չներկայացնեք, դա օրինական պահանջ է, մենք ձեզ բերման կենթարկենք, դե այ քեզ բան, այսինքն ստացվում է, որ ոստիկանությունը ցանկացած պահի ցանկացածին կարող է բերման ենթարկել, որտեղ ոստիկանների կարծիքով կարող է ինչ-որ վարքագիծ տարօրինակ թվալ, օրինակ հիմա իմ վարքագիծը, գիշերվա ժամը 1-ին գնում եմ տուն, եվ ընթացքում լայվ եմ անում, տարօրինակ լայվ, տարօրինակ վարքագծի մասին, տարօրինակ չէ, տարօրինակ է, ահա, пожалуйста, անձը պարզելու համար տանում ենք, որտեղ տարօրինակ վարքագծ է դրսևորվում, դա նորմալ չի, հարգելի քաղաքացիներ, իմացեք, որ դա նորմալ չի, բայց նաև իմացեք, որ ոստիկանների կարծիքով դա շատ էլ նորմալ է, եւ դրա դեմ պետք է պայքարել, ընդհանրապես այսքանը,
ինչու էր սրա քաղաքական նշանակությունը, որն էր, որովհետև Ֆրանսիայի հրապարակի մոտակայքից էր քաղաքացին Բերմանի ընդարկվել, եւ դա ամենևին տարօրինակ չի, որովհետև մեկ այլ քրեական գործով, ես դրա մասին բազմիցս նշել եմ, մեկ այլ իրավապահ մարմին բառացի սև սպիտակի վրա գրում է, որ դա վտանգավոր է, որովհետև Ֆրանսիայի հրապարակում կատարվում են ապօրինություններ։ Խոսել եմ դրա մասին։ Այսքանը, այս տարօրինակ լայվը, այսպես տարօրինակ ավարտ է ունենում, եւ բոլորին մաղթում եմ բարի գիշեր եւ անփորձանք գարնանային վերջին օր հաջողություն։ Ես էլ արդեն հասա։